Ուրեմն անտառում, չգիտեմ որ գյուղերից մեկը, մի հատ աղջիկ ա լինում, այդ աղջիկը մի հատ կարմիր գույնի գլխարկ ա ունենում։ Հա, այդ կարմիր գլխարկը ինքը շատ ա սիրում։ Որ էդ հա, короче, այդ կարմիր գլխարկը դրում ա։ Հա։ В общем, տենց էլի բան անում, էս այդ աղջկան մի օր մաման ասում է, տատիկիդ կարկանդակ տար, կարկանդակը գիտես, չէ՞ որն է։ Հա, էդի էս կարմիր գլխարկը հելնում վեշ մեջը գցում ա ուսին, էս короче, քյասար տենց ուղիղ ճղում էթում ա։ Էթում ա տատու տուն, գյուղերի մեջով, անտառներով, բանով էթում ա։ Էս в общем, էլի տենց անտառով էթալուց ա լինում, էս կարմիր գլխարկը արջին ա տենում, արջը սենց գալիս ա, կարմիր գլխարկ, էտուր ես էթում, կարմիր գլխարկը ասում ա, արա դե, в общем, յանտու էլի, короче, վռազեմ, տեղ եմ էթում։ Էթում եմ տատուս տուն, հա, այս արջը ասում ա, լավ, ցավդ տանեմ, դե որ տես էթում, տատու տուն ես էթում, գնա, բայց զգույշ կլինես, короче, անտառում էդ քյալ գել կա, ասում ա, էդ գելը ուն տեսավ ուտում ա, էլի, զգույշ կլինես։ Հա, կարմիր գլխարկը ասում ա, լավ, ապրես, ցավդ տանեմ, բան, տես նստում են իրար հետ մի բաժակ բան-ման են խմում, դե վերջում ծխում, մխում, հելնում են։ Էս կարմիր գլխարկը սկսում ա էթալ էլի, էթում, էթում ա, աղվեսին ա տենում։ Աղվես ասում ա, այ կարմիր գլխարկ, էդ ուր ես էթում, ասում ա, արա ընկեր, в общем, լավ կերած խմած եմ, ես էլ տատուս տուն եմ էթում, յան տուն եմ, էթա վռազեմ։ Էս աղվես ասում ա, հա, որ տատու տուն ես էթում, ուրեմն բարով գնաս։ Տենց բան, հա, ասում ա, գել կա անտառում, զգույշ կլինես էդ գելից, խիշնիկ ա ալնում էդ գելն, էլի։ Երկու-երեք անգամ տենց նստած հելած ա ալնում։ Հա, մարդասպանության համար, մարդակերության համար դատված ա ալնում։ 3-4 սրոկ ադբի տված ա ալնում։ Էս աղվեսը, գելը ասում ա, հա, ցավդ տանեմ, ապրես, որ զգուշացրիր, ես հելնում եմ։ Ասում ա, չէ, կարմիր գլխարկ, ո՞ւր ես էթում, ասում ա, մինչև չնստենք իրար հետ մի երկու բաժակ չխմենք, բան չանենք, չես էթա։ В общем, աղվեսի հետ էլ ա նստում, տենց մի երկու բաժակ խմում են, բան, քեֆ, մեֆ, էսյան, էնյան, ուրախություն։ Էս նա, ինչ էր, կարմիր գլխարկը հելնում ա, որ ճամփեն շարունակի, աղվեսը դե զանգում ա, տաքսի ա կանչում, ասում ա, в общем, ճամփի կեսը էս ճամփու գնում։ Մնացածը դու ոտով կեթաս։ Տենց տաքսին գալիս ա, կարմիր գլխարկին տանում ա ճամփի կեսը։ Ճամփի կեսից կարմիր գլխարկը մենակով ա էթում։ Էթում ա, էթում ա, տենց, в общем, ագին էթում ա, արդեն կայֆի տակ էլ ա, էլի չէ, ջոգում սկի ինչքան ա էթում։ Գելին ա տենում։ Գելը ասում ա, կարմիր գլխարկ, էս ո՞ւր ես էթում։ Կարմիր գլխարկը ասում ա, այ, в общем, քո մասին լիքը լսած ունեմ, լավ տղա չես, в общем, ինձ արջն էլ ա ասել, մեր աղվես աղբերն էլ ա ասել, քո մասին լիքը պատմել են, լավ տղա չես, 3-4 անգամ ինչ որ սրոկ ես ադբի տարել, յանտում ինձ, էլի, թե չէ, ասում ա, նատրուկ գցեմ քացուս տակ, բան, բաներ ասում։ Գելը ասում ա, տո չէ, այ ախպեր, դրանք պրոստ ինձ աբիժնիկ են, տենց բաներ են ասել, թե չես, ինչ գործ ունեմ, այ ախպեր, ինչ նստել, ինչ բան ասեն։ В общем, կարմիր գլխարկին համոզում ա, սկսում են իրար հետ բարեշում են, տենց նստում իրար հետ էլ են խմում, էս կարմիր գլխարկը вообще ա տրակում։ Դա արդեն տարեքած, մեռած, ցեխ ա դառնացնում, էլի, վրան վիճակ չկա, բան։ Էս գելը ասում ա, բան, այսօր ես էթում, ընկեր, բան, ասում ա, դե տատուս տուն պտի էթա, ախպերս, կարկանդակա, ինչ ա, в общем, էդի պտի տանը, էլի։ Էս գելը ասում ա, լավ, դե որ տենց ա, արի ես քեզ օգնեմ, իրար հետ էթանք։ Էս կարմիր գլխարկն էլ ինձ պանյատով ալնում, էլի, ջրում ա, որ նիտո բան կա, դե ասում ա, ընկեր, չէ, էլի, в общем, ես մենակով կետամ։ Բա որ յաներն անում տատը, տես կարմիր գլխարկը ստը քյալիցին անում, տեղը նկարագրում ա։ Գելը ասում ա, դե նայ, ընկեր, եթե չես ուզում, ես չեմ գա, դու մենակով գնա, բայց դե ես ասի, պրոստ գամ, էդ կարկանդակա բանա օգնում, հետը տանես։ Տենց էս կարմիր գլխարկը ասում ա, չէ, ընկեր, в общем, լավ է, նորմալ ա, ընկեր, գոհ եմ էս ամեն ինչից, օբյեկտից, մոբյեկտից, ես մենակով կեթամ։ Ատե հաջող են անում իրար, բան, այս գելն էլ իտոգում, բայց այդ սրիկան ա անում, էլի, բան անում, կարմիր գլխարկից շուտ է եթում տատու տուն, տատու դուռը տուկ-տուկ ա տալի, տատը ընդուց, ով արա, դե բան, սպաներ ասում, գել ասում ա, քո թոռնիկն ա, կարմիր գլխարկն ա, տատի, քո համար կարկանդակ եմ բերել։ Էս տատն էլ ասում ա, ա, դե որ դու ես, в общем, գիտես, դե թել ա, մել ա, եսի ինչ ա, քաշքշի, դուռը կբացվի, էս գելը ֆռում, ֆռում, նա թել ա տենում, այդ թելը քաշում ա, դուռը բացվում ա, մտնում ա, տատին ուտում ա, հա, հա, в общем, տատուն ուտում ա, ախպեր, տատուն ուտում ա, տատուն միանգամից կուլ ա տալի, պառկում ա տատու տեղերը, բան, սակնուց, մակնուց դնում ա, դե պարիկ, մարիկ, չալիկ, մալիկ, կողերը շարում ա, այդ մոմենտը կարմիր գլխարկն ա գալի։ Կարմիր գլխարկն որ գալիս ա, դուռը տուկ-տուկ ա տալի, գելն սպարկած ով ա բան ա, կարմիր գլխարկը ասում ա, տատ ջան, ես եմ ընկեր, в общем, դուռը բաց, բան, էս կարմիր գլխարկն էլ, հա, գելն էլ ընդերից ասում ա, դե թել ա, բան ա, в общем, տեղը գիտես, քաշի, թե դուռը բացվի, կարմիր գլխարկը թելը քաշում ա, դուռը բացվում ա, մտնում ա տուն, Յա, տատի ջան, բան, էս ոնց ես փոխվել, բան, էս չէ ռոժը դառը, ոնց է բան ալնես, հեմ էլ գել աղբորն ես նման, բան, չի ջոգում, որ էդի գելն ա։ Տենց ասում ա, տատ, բայց էս ականջները խիսքան մեծ ես, նա դեռ ոնց որ էշերն ես, բան, սենց բաներ ասում։ Գելը ասում ա, դե, բալա ջան, ասում ա, ականջներս մեծացել ա, որ քեզ լավ լսեմ։